իրականում բան կա, խնդիր կա եւ հայեցակարգային եւ քաղաքական եւ սոցիալ-հոգեբանական եւ սոցիալ-տնտեսական խնդիր կա, որովհետեւ ըստ էության ամենափոքր սեգմենտին աջակցելու մեր բոլոր փորձերը իրանք անհաջողության են մատնվում։ Ու մենք պետք է հասկանանք ինչ պետք է անենք, որովհետեւ այդտեղ մենք լուծումներ չունենք եւ ես կարծում եմ, որտեղ սովորական լուծումների տրամաբանությամբ մենք չենք առաջնորդվելու։ Ընդ որում այս փակուղին զգացվում է եւ զգացվում է շատ տեղերում, որովհետեւ էլի եմ ասում, այն հատվածում, որտեղ, ասենք օրինակ, մարդիկ վարկերի տակ են, չգիտեմ, պրոբլեմ ունեն, գյուղատնտեսությունը էֆեկտ չի բերում, այդ հատվածում մենք որոշումներ, տասնյակ որոշումներ ենք կայացրել, բայց այդ տասնյակ որոշումները չեն աշխատում։ Այդ թվում այն պատճառով գուցե, որ ի սկզբանե չէին կարող աշխատել, որովհետև դրա տակ տնտեսական հիմնավորում չկա, այսինքն տնտեսական մոտիվացիա չկա։ Եվ այստեղ մենք պետքա հասկանանք, որ խնդիր ունենք, ճգնաժամ ունենք, պետքա հասկանանք, թե ինչ կարող ենք անել։